ուզում եմ մեր անողնաշար երկրի ղեկավարությանը ասեմ, որ մեզ պետք չի կառավարություն, որը հայ քաղաքացուն ծանր վիճակում չի կարող պաշտպանի արտերկրում։ Մենք դրա վկայությունը տեսանք, երբ որ Ռուբեն Վարդանյանը դիմեց մեր երկրի օմբուդսմենին, ասեց՝ «Արի Բաքու»։ Նա էլ ասում է՝ մենք չենք կարող դա անենք։ Բա ինչների պետք է այդ օմբուդսմենը, ինչներից պետք է այդ երկրի ղեկավարը, ինչներից պետք են այդ թափթփուկները։ Ես հարց ունեմ որպես Հայաստանի քաղաքացի։ Եթե իրենք ոչինչ չեն կարող անեն, հանցագործության դեմ անզոր են, քաղաքում ամբողջ օրը սպանություն, բռնություն, կողոպուտ, թալան, ու մենակ քաղաքում չէ, երկրում։ Եթե իրենք չեն կարողանում մեր երկիրը պաշտպանեն, եթե այդ մարդիկ չեն ճանաչում, որ իրենց պապերի գերեզմանները գտնվում են Թուրքիայում, շատերի, մենք դրանց ինչ ենք ուզում։ Ուզում ենք, որ նրանք խոսեն, որ Արցախում եկեղեցիներ են քանդում կամ արցախցիները վերադառնան։ Ես պնդում եմ հետևյալը. ով որ ուզում է թուրքերի քամակ պաչի, թող հերթագրվի եւ գնա քվեարկի Նիկոլ Փաշինյանի համար։